Аз даже у вас пахиншат, лурч, этапи, кайлери мече, канич, аз даже у вас ерджанаком, арачин, нахапатрастакам, фула, аз даже у вас эстевциан, анцеле, ев, амран ерджаном, ев артен, ашнан, арачин, амисе, калини, герха, гецац, панаканабар, дук, петкечене, ранак, аз даже у вас эрамар, шаде, пирум, чилини, ձեր ցանկությամբ շատ հասանելի, բայց հնարավորության դեպքում պարբերաբար ձեզ տեղյակ պահենք, թե ինչպիսի քայլեր են իր մեկը մյուսին հաջորդում։ Հանձնաժողովը երկու ուղղությամբ է, և իր մշտական հանձնաժողովի գործառույթներում է իր խնդիրները շարունակում, և քրնիչ հանձնաժողովի շրջանակում, որը մեզանից բավականին մեծ ուժեր է տանելու, որովհետև այս հանձնաժողովի, քրնիչ հանձնաժողովի արդյունքները պետք է լինեն հասարակության համար անհերքելի, որտեղ նրանք պետք է կառուցված լինեն միայն ճիշտ փաստերի վրա։